Մայիսի 6-ի 15-ը Երևանում է գտնվում Youthfor Media ծրագիրն իրականացնող փորձագետների խումբը, որի Հայաստանում գտնվելու նպատակն է հայ երիտասարդությանը ներկայացնել մեդիա ոլորտի հմտությունները եւ նորամուծությունները։ Youthfor Media ցանցում, որը միավորում է 26 եվրոպական երկրների 32 կազմակերպություններ եւ համալսարաններ, աշխատանքները հիմնականում կամավորական են։ 4 տարի է, ինչ Հայաստանը դարձել է այս կազմակերպության անդամ։ Ցանցի ծրագրերի ղեկավարն ասաց, որ այս պահի դրությամբ ծրագրում ընդգրկված է 7 հայ ուսանող։ Նրա երկրորդ Տայցն է Հայաստան։ Նախորդը եղել է 2008 թվականին եւ գտնում է, որ մեզ մոտ մեդիա դաշտում դրական փոփոխություններ կան։ Մեր սեմինարները ոչ միայն պարզապես լրագրության եւ տեսախցիկով կադրեր ստանալու մասին են, այլև պարզելու, ինչն է դաշտում անհանգստացնողը։ Մենք երիտասարդներին հնարավորություն ենք տալիս նաեւ մեկնել արտասահմանյան երկրներ մեդիա ոլորտում փորձ ձեռք բերելու համար։ Քաղաքագետ Հրանտ Մելիք Շահնազարյանը նշեց, որ հայաստանյան մեդիադաշտը մեծ հնարավորություն ունի իր նյութերը տեղադրելու ցանցի կողմից արդեն իսկ գործարկված համաեվրոպական հեռուստատեսության կայքեջում։ Ցանցի տնօրենը նկատեց, որ գլխավոր նպատակն է մեկ վայրում հավաքել կրթված մարդկանց եւ փորձել բարձրացնել նրանց որակավորումը։ Եվրոպական հանձնաժողովի աջակցության շրջանակներում նախատեսված է նաև երիտասարդների ուսուցում Եվրոպայում։ Այն հնարավորություն է տալիս հայ երիտասարդներին ներկայացնել Հայաստանը։ Ծրագիրը բաց է հարավային Կովկասի բոլոր երկրների, ինչպես նաև Ռուսաստանի, Ուկրաինայի համար։ Ծրագրին կարող են մասնակցել 15-ից 30 տարեկան անձինք։ Ծովինար Առաքելյան, Վահագն Ալեքսանյան, Փաստ լրատվական։